Edgar Malakian, մտնում է Տուգանային հրապարակ, Մորիկոն են պատրաստ էր եզրափակել, բայց Չուպիշն է տիրում գնդակին։ Իդեպ քիչ առաջ դիտած կր, եթե օրինակ այս հանդիպումը, այստեղ Չուպիչը տիրում է գնդակին, եթե օրինակ այս հանդիպումը Արարատ Արմենիա Արարատ ավարտվի ոչ ոքիով, ապա Լորին հաղթանակի դեպքում կարող է ասի, թե Արարատ Արմենիայի պաշտպանությունը կոմպակտ տեսք ունի հիմա, Արարատը իր այս արագ խաղարկումներով, իր դիրքային տեղաշարժերով բավականին շատ տարածություններ է բացել ու Արարատը նաև ունեցավ գոլային պահեր, այս պահի դրությամբ թե պաշտպան Արարատը կարող է անցնել ակագրոհի, Արարատ Արմենիան դիմավորեց, ակապրեսինգը ենթարկեց ու այս փոխանցումը ուժեղ է ստաց, փոխանցումներով են դուրս գալիս պաշտպանությունից, այսպիսի սցենար նախորդ հանդիպումներում հաճախ ենք տեսել, ավելի ապահով է խաղում Հայաստանի չեմպիոնը ու հավանա Եդիգարյան դեպի Տուգանային հրապարակ, թիմակիցներից ոչ ոք չկար այստեղ, ուժեղ փոխանցում առաջ համար, այ եւս մեկ անգամ կրկնապատկերը, հարվածեց Ուդոն եւ Չուպիչից տեխնիկան շատ օգտակար են Արարատին, Ուդո հարված եւ Չուպիչ, փրկում է Ստեֆան Չուպիչը, այս խաղակեսի ընթացքում արդեն երկրորդ կամ երրորդ անգամ է վստահ խաղով աչքի ընկնում, բայց այս անգամ ոչ թե դարպասից ելքի առումով, այլ պարզապես հիանալի ցատկով հեռացրեց գնդակը Ուդոյի հարվածը եւ երկրորդ հորիզոնական փոխանցում Նենադովիչի ուղությամբ, շատ հստակ է խաղում հերթական անգամ Չուպիչը, այսինքն աշխատել են Դավիթ կամպանիայի հետ, իսպանացի մասնակետը շատ լավ է ծանոթ նրանց որակներին, ահա այնտեղ բախում տեղի ունեցավ եւ վնասվածք ստացավ կիսապաշտպանի դիրք, հիմա հետևենք այս Տուգանայինին, Եդիգարյան փոխանցում, շատ վստահ է խաղում Ստեֆան Չուպիչը եւ շտապում է երկու ուժեղ թիմերի հանդիպում, փոխանցում Տուգանային հրապարակի մատույցներ, Չուպիչ հիանալի գործեց, Չուպիչը լավ որոշում կայացրեց ու դուրս եկավ իր տեղից, իսկ այստեղ գցում են Ուդոին, այսօր Ուդոն լավ հանդիպում է անցկացնում, թե մենա պայքարներում գործելու տեսանկյունից, թե ինչպես է աշխատում գնդակով, իրոք չէ հարցակման կենտրոնում Պապիկյանն ու Խուրցիձեն են փորձեց ասնել, Խուրցիձեն, սակայն Չուպիչն է լավ գործում այս դրվագում, ահա կրկնապատկերը, Խուրցիձեն շատ արագ կողմնորոշվեց, փոխանցեց ձախ ու Նենադովիչի փոխանցումը, ահա շատ գեղեցիկ փոխանցում կատարեց, վեցին Արարատի համար, թիմը 2-1 հաշվով հաղթեց Ալաշ